Բարևձեզ, եթերում դիտակետն է, այսօր իմ հյուրը հրապարակախոս Լուսինե Հովանեսյանն է։ Բարևձեզ, Լուսինե, շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Ուզում եմ խոսել անկախության ձեռքբերումների, անկախության մեզ տված հնարավորությունների ու բարիքների մասին։ Անկախանալով մենք ինչ կարևոր ձեռքբերումներ ունեցանք այս 22-23 տարիների ընթացքում։ Անկախ ամեն ինչից ես եմ շնորհավորում բոլորին, որովհետև այդ բառը անկախություն ամեն դեպքում շատ արժանապատիվ բառ է եւ պետք է շնորհավորենք իրար, թեև ձեռքբերումների մասին չեմ պատկերացնում, որ երկար կարող ենք խոսել։ Ամեն անգամ, երբ ինքս ինձ համար մտածում եմ այդ ձեռքբերումների մասին, գալիս եմ եզրահանգման, որ ամենամեծ ձեռքբերումը լեզվի մասին օրենքն է, որ ընդունվեց 93-ին կարծեմ։ Դրանով շատ լուրջ քայլ արվեց եւ երևի թե միակ շոշափելի քայլներ եւ մյուսը իհարկե մեր հաղթանակը Ղարաբաղի պատերազմում, որը դեռ ես չեմ կարծում, որ ավարտված է այդ խնդիրը եւ դրա համար մի տեսակ անհանգստություն դեռ կա։ Իսկ լեզվի մասին օրենքը իսկապես գործեց եւ ունեցավ շատ մեծ արդյունք այն առումով, որ ռուսախոս ընտանիքների երեխաները այսօր արդեն հայախոս են։ Եվ ավելի մոտիկից ծանոթ լինելով այդ կարգի դպրոցներին, որոնք նախկինում եղել են ռուսական դպրոցներ եւ ունեցել են շատ խիստ ընդգծված ռուսամետ գաղափարախոսություն, այսօր այդ դպրոցներում սովորող երեխաները, ռուսախոս ծնողների երեխաները հայախոս երեխաներ են, որոնք այլևս լավ չեն պատկերացնում, թե ինչ խնդիր է ռուսական դպրոցը, հայկականը, ռուսախոս լինելը։ Նրանց համար դա արդեն նորմա է, հայկական դպրոց, հայախոս երեխաներ։ Սա իմ կարծիքով մեր անկախության ամենաընդգծված, շոշափելի թերևս միակ ձեռքբերումն էր։ Լեզվի մասին օրենքի մեջ փոփոխություններ կատարվեց 2011 թվականին, եթե չեմ սխալվում, ինչը արդեն հնարավորություն է տալիս օտարալեզու դպրոցների վերաբացմանը Հայաստանում, ցավոք այս մի բնագավառում դարձել։ Դե մենք ընդհանրապես ունենք այդ սովորությունը, որ եթե մի բանի մեծ դժվարությամբ հասնում ենք, ապա դա պիտի ապականվի որոշ ժամանակ հետո։ Այդ վտանգը միշտ լինելու է, որովհետև չգիտեմ խորհրդային գաղափարախոսության հետևանքը վնասված է, ինչ որ մի մտածողության մի կետ վնասված է մեր, եւ թե գենետիկ խոտանա, ես չգիտեմ, բայց միշտ այդ բուրըն հակվածությունը կա օտարալեզու կրթություն ստանալու։ Շատ լավ տեղյակ չեմ, թե մյուս նախկին սովետական հանրապետություններում ինչ վիճակ է, որտեղ նույնպես մեծ մասը ռուսական դպրոցներ էին, օրինակ Բելարուսիայում գիտեմ, որ շատ ավելի ծանր էր վիճակը, քան Հայաստանում, բելարուսական դպրոցներ փակվում էին, չկային եւ այլն, բայց այսօր չեմ պատկերացնում, այնտեղ չկա արդեն ուրիշ քաղաքականությունը տարվում։ Մենք անընդհատ հակված ենք վերադառնալու հնին։ Մեզ մոտ այդ սերը հատկապես ռուսալեզու կրթության հանդեպ չի մարում, դե դա արդեն շատ խորը վերլուծության երևի կարիք ունի եւ այս հաղորդման շրջանակներում դժվար կարողանանք։ Շատ լավ, Լուսինե ջան, անկախության զգացում ունի այսօրվա հայ մարդը եւ արդյոք անկախությունը հասցրել է այս տարիների ընթացքում մտնել մարդու կենցաղ եւ օրը այսօր դարձնել իսկապես տոն հայ բնակիչ։ Գիտեք, որքան էլ տարօրինակ թվա, անկախության զգացում ավելի ունեցել ենք այն ժամանակ, երբ քաղաքում մութ էր, պատերազմ էր, ճակատ էին գնում, տղաներ էին զոհվում, քաղց էր, խնդիրներ կար ամեն տեսակի։ Այդ ժամանակ ավելի կար, որովհետև ինչ-որ մի ոգեղեն բան այնուամենայնիվ կար, եւ ես միշտ տխրում եմ, երբ այդ տարիների մասին ասում են ցուրտ ու մութ տարիներ, որտեղ դրանք կենցաղային ձևակերպումներ են, իսկ այդ տարիները իսկապես մարդը զգալու տարիներ էին, եւ մենք եթե գիտակից մարդկանց մասին է խոսքը, իսկ դրանք շատ էին այն ժամանակ, հա, մենք մեզ մարդ էինք զգում, որովհետև մեր առջև շատ լուրջ խնդիր էր դրված, մենք կարող էինք կամ հող հանձնել, կամ գրավել, կամ հաղթել, կամ պարտվել, մենք լավն էինք այդ տարիներին, հա, այդ ժամանակ կար անկախության զգացում, երբ թվում անկախությունը ամենավտանգված փուլում էր եւ ամենավատ սոցիալական վիճակում էինք, կար, այսօր չկա այդ բանը, ինչքան էլ հյուսիսային ողոտայում բարձր միացնեն այդ զուռնադահոլը, չէ, չկա դա։ Մենք կորցրեցինք ոգեղենը։ Մենք այդ պահը անկախության
իրականում կորցրեցինք եւ այսօրվա բարձր նոտաները, բարձր օկտավաները չեն տալու այդ զգացումը։ Դուք հականատեսնակ եղել Հայաստանի անկախության ծնունդին, այն ժամանակ երիտասարդ աղջիկ էիք։ Հա, ուսանող էի։ Եվ ուզում եմ հարցնել այն ժամանակվա երիտասարդները եւ այսօրվա երիտասարդները ինչով են իրար նման եւ ինչով են իրարից տարբեր։ Խոսքս հատկապես այն երիտասարդների մասին է, ովքեր փողոցում են եւ պայքարում են հանուն անկախության, հանուն Երևանի դեմքի պահպանության, հանուն մի շարք այլ խնդիրների, իդեմ իշխանությունների։ Այսինքն պայքարող երիտասարդ։ Պայքարող երիտասարդ։ Որտեւ այն ժամանակ էլ կային շատերը, ես չեմ կարող ասել, որ ասենց բոլորը գալիս էին եւ բոլորի այդ օրվա նպատակն ու միտքը դա էր, չէ, կային, էլի կային իներտ, անտեղյակ կային, բայց նրանք, ովքեր գալիս էին, շատ իմաստավորված էին գալիս, շատ ինքնուրույն որոշման արդյունքում էին գալիս, շատ բանի էին պատրաստ, թեև այսօրվա էկողների հանդեպ ես մեծ հարգանք ունեմ, իրենք ավելի, չեմ կարող ասել ինքնուրույն են, թե ինչ, ավելի բաց են այսօրվա ուսանողները, նրանք, ովքեր ինչ-որ գաղափարական մոտիվներով դուրս են գալիս։ Մենք մի փոքր դե սովետական ամեն դեպքում երկրի ուսանող էինք, մի քիչ ավելի կաշկանդված, բայց… Բայց պայքարում էիք դրսի թշնամու դեմ։ Չէ, մենք նույնիսկ չէինք էլ ձևակերպում ես համար երևի, թե այդ ինչ թշնամի։ Համենայն դեպս ես որ հիշում եմ, որ օպերան շրջապատված էր ռուսական զորքով, ու մենք դուրս էինք գալիս, նրանց դիմաց կանգնում էինք ու ինչ-որ բաներ էինք վանկարկում։ Ես չգիտեմ, այսօր եթե իմ երեխան դուրս գա այդպիսի բան անի, ես մեծ տագնապ կունենամ, որտեվ դա շատ վտանգավոր բան է։ Այն ժամանակ այդպիսի բան չէինք էլ մտածում, մենք այնպես էինք արձակել մեզ այդ հանուն մեր ազատության, մենք ինչ-որ էյֆորիկ աննկարագրելի դրական իմաստով վիճակում էինք։ Իսկ վերջին հարցը լուսնե, կարող ենք փորձել հասկանալ որտեղ եւ ինչպես կորցրեցինք անկախությունը զգալու, անկախությունը պահելու։ Մենք չենք կորցրել, մենք սկսել ենք կորցնել մեր անկախությունը այն իշխանության օրոք, որոնք մեր անկախության կուրքերն էին, որոնց մենք բերեցինք իշխանության, որոնք մեզ խորապես հիասթափեցրին, որոնց օրոք սկսվեց աննորինականությունները, ամենաթողությունը, բռնությունը, բանդ ընկնելու այդ սովորությունը սկսվեց այդ տեղից, ձերբակալություններ, սպանություններ քաղաքական հայացքների համար իհարկե։ Մենք այդտեղից բաց թողեցինք, եւ երբ քո կուրքերի մեջ հիասթափվում ես, դա ամենամեծ, ամենամեծ կորուստն է։ Հետո արդեն նրանք, ովքեր բոլորովին շատ հեռու են քո կուրքը լինելուց, եւ դու էլ արդեն այն տարիքում չես, որ քաղաքական կուրքեր ունենաս, կարող ես ընդամենը գաղափարներ ընդունել կամ չէ, արդեն այդքան ծանր չես տանում, ինչա տեղի ունենում, մի անգամ կոտրվում այդ մեծ-մեծ սպասումը, այդտեղից սկսվեց, դա մի օրում չեղավ, հետո մյուսները ավելի խորացրեցին, հաջորդը ավելի, եւ հիմա մենք կանգնած ենք մի այնպիսի վիճակի առաջ, որ ինչպես վերապահումով ասում ենք շնորհավոր անկախության օրը, այդպես պիտի չլիներ։ Շնորհակալություն լուսնեմ այս հյուրընկալվելու եւ մեկնաբանություններ տալու համար, ամեն դեպքում այսօր տոնն է եւ կարծում եմ մեզանից յուրաքանչյուրից շատ բան է կախված տոնն իսկապես տոն դարձնելու, անկախությունը վերաարժևորելու, պահելու, զարգացնելու համար։ Շնորհակալություն։ Ես էլ եմ շնորհակալ, անկախություն բառը սիրենք, դա լավ բառ է։ Եվ զգանք, պայքարենք դրա համար։ Շնորհակալություն, նաեւ ձեզ, շարունակեք հետևել Civilnet-ին։